Շամշանկի հետ կոմը գրում է. Այսօր հոկտեմբերի 7-ին խոշոր հրդեհ է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 12:55-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության 911 ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը հանձնագիր է ստացվել, որ հրդեհ է բռնկվել Իսակովի 29.1 հասցեում գործող Դոմուս խանութների ցանցում։ Ինչպես դեպքի վայրից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, դեպքի վայրին ժամանել Հայաստանի Հանրապետության Ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության տնօրեն, ՆԳ նախարարի տեղակալ գեներալ-մայոր Կամո Ծուծուլյանը, փրկարար ծառայության տնօրենի տեղակալներ Եգոր Կարապետյանը, Դավիթ Սարգսյանն ու Տիգրան Պետրոսյանը։ Կրակն ու ծուխը տեսանելի են մի քանի կիլոմետրից։ Դեպքի վայրում են ՀՀՆԳ-ն ոստիկանության պետի տեղակալ, Պարեկային ծառայության պետ, ոստիկանության գնդապետ Արթուր Խուդինյանն ու ՊԾ պետի տեղակալ Արմեն Մաթևոսյանը։